Գյումրեցի եք, բայց շատ սիրում եք Երևանը եւ ապրում եք Մոսկվայում։ Գյումրիում եմ ծնվել, ես ծնվել եմ։ Քանի որ ինքս ստացվել որ այն ժամանակ հայրս եւ մայրս տեղափոխվել են այնտեղ աշխատելու։ Դուք շատ եք այդ հարցը դնում քննարկման ձեր հոդվածներում, նաեւ այդպես շատ ցավում է ձեր սիրտը այն որ վերանում է ինչ որ չափով հա թամանյանական Երևանը։ Երբ որ ասում են թամանյանական Երևան, նկատի ունեն կամարաշար Երևանը։ Այդպես չի, Թամանյանը գլխավոր գաղափարը դա ազգային քաղաքի եւ այդ այսպես ասած երազանքի քաղաքի ստեղծումներ, որի մասին խոսում էի, եւ որը կամարներ կարելի է շատ կառուցել, կամարներ կառուցվեցին եւ Թամանյանից հետո եւ կառուցվում են հիմա, դրանք բացարձակ երկրորդական նշանակություն ունեն։ Դա չի մեր ազգային ճարտարապետության իմաստը։ Մեր ազգային ճարտարապետության իմաստը այն ոգին է, որ Երևանը պետք է ունենար եւ ուներ եւ որը դարձավ այսպես համայն հայոց մայրաքաղաք եւ դա այդպես էր։ Այն եւ քաղաք, որը անընդհատ պետք է զարգանա եւ 60-ական թվականներին 70-ական, երբ որ առաջ եկավ այդ Երևան 2750 նախագիծը, պրոյեկտ 2750, դա միանգամայն մոդեռնիզացման գաղափար էր, բայց նա հիմնված էր նույն ազգային հենքի վրա, թամանյանական, այդ առումով թամանյանական է։ Իսկ ավելի երբ որ արտաքյուստ նման է, օրինակ Թամանյանից հետո Ստալինյան շրջանի քաղաքը, նա արտաքուստ նման է, նույնիսկ կրկնում է թամանյանական ձևերը, բայց էությամբ միանգամայն հակառակ։ Այնտեղ բոլոր ազգային գաղափարները փորձել են չեզոքացնել, պատկեր դեպի Արարատը եւ այլն, ստեղծել են գլխավոր պատկերը դեպի Ստալինի արձանը եւ կենտրոնը տեղափոխել են Կենտկոմի շենք, հանելով ուրեմն հրապարակի, ուրեմն հրապարակից եւ կորցնելով հրապարակի ազդեցությունը։ Ինչ վերաբերում է այսօրվա ժամանակմանը, դա մեկնաբանություններից այսպես ասած դուրս է, որտեղ այստեղ միայն եւ միայն շահի գաղափար է։ Եվ ի վերջո միջավայրն է չէ ձևավորում եւ գաղափարը եւ ճարտարապետությունը։ Ճարտարապետությունն էլ է երևի ենթարկվում այդ միջավայրին, մարդկանց, քաղաքն էլ, որովհետեւ կենթանի օրգանիզմ է։ Քաղաքը նաեւ ձևավորում է մարդկանց։ Մարդիկ ճիշտ է ստեղծում են այդ քաղաքը, բայց վերջ ի վերջո քաղաքը միասնություն է, իսկ մարդիկ տարբեր են, բայց քաղաքը այնուամենայնիվ ձևավորում է իր բնակչությունը, այսպես ասած, օրինակ Երևանցիներ հասկացողությունը, գյումրեցիներ եւ այլն։ Եվ դա չափազանց կարեւոր է։ Դա կորցնելը ամենացավոտ եւ տհաճ արդյունքի է բերում, այն արդյունքի, ինչին մենք ականատես ենք։ Ես ասեմ ձեզ մի այսպիսի բան, շատերը հիմա այս իմ խոսքից հետո ասում են, որ շատ հորետեսական է, պեսիմիզմով լցված էր։ Ես ենթադրում էի, հասկանում էի ինքս, որ դա այսպես ասած օպտիմիստական տեքստ չէ, բայց երբ որ նորից այսօր պատուհանից նայեցի դուրս, ես հասկացա, որ այնուամենայնիվ ես պետք է ասեմ դա, քանի որ պատկերը ուղղակի ողբերգալի է։ Մենք կորցրեցինք մի քաղաք, որը տասնամյակներ շարունակ քարը քարի վրա դնելով, ես ուսանողական տարիներից դա տեսել եմ, իմ ուսուցիչները ինչպես են դա արել, հետո մինչև 88 թվի այդ կարմիր գիծը դա այդպես շարունակվում էր, այնուամենայնիվ այդ երազանքը կար ազգային մայրաքաղաք ունենալու։ Գոնե մի փոքր լավատեսական ելք տեսնում եք այս ամենին։ Տեսնում եմ այն առումով, որ պետք է գնահատական տանք եղածին, հստակ հասկանանք, որ այս ամբողջ ճանապարհը սխալ ենք անցել, վերջին 20-22 տարվա ճանապարհը, դա 99 թվականից հետո սկսվեց, այս ճանապարհը սխալ ենք անցել եւ պետք է, որ գնահատական տալուց հետո բացահայտենք բոլոր այն ճանապարհ եւ սխալները եւ գտնենք ուղղելու ճանապարհները։ Ուղղելը շատ դժվար է, որտեղ սա կտավ չի, որ վրայից նորից նկարես այս բարձր շինությունները մեծ ու ծավալուն, սրանք շարժել արդեն հնարավոր չի լինի, բայց այնուամենայնիվ միևնույն է, տենդենսները պիտի փոխվեն։ Արթուր Մեշյանի հետ
Երբ մի որոշ շրջան նշանակվեց գլխավոր ճարտարապետ, մեծ հույսեր էին կապում, հետո այդ հույսերն էր ոնց որ չիրականացան եւ մենք այսօր չունենք գլխավոր ճարտարապետ։ Չէ, մենք ունենք մի մարդ, որը պաստորեն այդ ոլորտը ղեկավարում է, դա Դավիթ Նեչեքնավորյան, եւ որը հույսեր է ներշնչում, որ նա պիտի կարողանա եւ այդ գնահատականը ոնց որ ասած ամփոփել ամբողջ եղածը եւ գտնել այն ուղիները, որոնք մեզ կարող են այս շատ անելաների սիտուացիայից դուրս բերել, այն տեսակետից, որ այս ամբողջը կախված է եւ սեփականության խնդրի հետ, եւ ստեղծված ամենակարևորը, ամենակարևորը դա չի, ստեղծված այդ արդեն տենդենցի հետ։ Շատ դժվար է մի բանը, որ գնացքը արդեն արագությամբ շարժվում է, նրան կանգնեցնել եւ հակառակ ուղությամբ տանելը բավական բարդ գուցե թվում է, թե անելանելի։ Այսօրվա ինքննադատները, թե ասելով, որ սա շատ որոշ մարդիկ ինձ ասում էին, ընտել պետք է ընտելանալ նրա հետ ինչ որ կա, ես դրանից չեմ, ես չեմ կարող, ինձ չեմ տեսնում, չեմ կարող քաղաք, որտեղ որին ես նվիրել եմ, որը ինձ մեծացրել է, ինձ կրթել է, եւ որտեղ ես ստացել եմ պատկերացում ժամանակակից քաղաքի լավագույն այն ազատ տարածությունների, ձևերի, հրաշալի ամեն օրվա ձգտումով հասնել եւ նույնիսկ գերազանցել բոլորին, եւ այդ քաղաքը, որ այսօր մենք կորցնում ենք կամ կորցրել ենք մեծ չափով, եւ համակերպվել դրան չեմ ուզում։